Bildschirm halten will. Uch, das wird's. Schnurrakanen, Pilpini. Jetzt wird schon besalten, wenn sie Kari mit. Uch, bei manchen Wandelung. Ho, oh, hier sind sie. Ես հիմա պետք է ընտրեմ, թե խաղի մեջ ով եմ լինելու։ Ում ընտրեմ, բոլորն էլ ուժեղ են, բոլորն էլ լավն են։ Հասկացա, քանի որ ես խաղի մեջ քունգ-ֆու խոզոն եմ, ես ընտրում եմ կիմանոյով տարբերակը։ Ինչ սիրուն է։ Ոյ, ինչ եմ կարում անեմ։ Ոյ, չնայած ես կարատեի սև գոտի եմ։ Լավ, գնամ բոլորին հաղթելու։ Ոյ, ինչ ջղային բուրգերներ են գալի։ Ես ասրանց թույս կտամ։ Այդպես, շարնակում եմ։ Ոյ, սրտիկ, ես սրտիկ ինձ խաստատ պետք գա։ Շարնակում եմ։ Ոյ, ես իշքան շատ բուրգերներ կան, ես նես կարամ սրանց կրակ եմ։ Տեսնենք հիմա ում ենք հանդիպելու։ Ինչ մեծ բուրգեր է, սրանք դրանքին է պետք։ Չի ազդում։ Հիմա այս բուրգերը ինձ ուտի։ Պելպելի, պելպելի խնդրում եմ անին ինձ խաղիս, պելպելի, էլ չեմ ուզում խաղալ, պելպելի, պելպելի, անին ինձ խաղիս։ Կյանքում չեի մտածի, որ բուրգերը ինձ պետք է ուտի, այլ ոչ թե ես բուրգերին։